Միջանցք ա, թե միջանցք չի։ Դա շատ կարևոր հարց է, չէ՞, սա միջանցք ա, թե միջանցք չի։ Այսինքն այնտեղ շեշտված է, որ մեր իրավազորությունը նորից, որ front office, back office եւ այլն, back office-ը մեր բոլոր ամեն ինչը պետքա գործի, հիմա հարց։ Այդ հարցը ես շարունակ տալիս եմ։ Այդ սահմանապահները, այդ մաքսավորները, այդ ամեն ինչը որ պիտի գործեն։ Պետք է գործեն այդ ճանապարհի համար միայն, այսինքն մուտք, ելք, թե պետք է նաև գործեն հայ-իրան, իրանական եւ հայ-թուրքական սահմանի վրա։ Ռուսական սահմանապահները հարց, մնում են թե չեն մնում։ Հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանի պահպանությունը մնում է ռուսներին թե չէ։ Եթե դա մնում է ռուսներին, ստեղ էլ էլի համաձայն վեճ դնելով բանը, նոյեմբերի 9-10-ը, եթե սահմանը մնում է ռուսներին, էս էլ ռուսների փոխարեն վերահսկելու են ամերիկացիք, իրա բոլոր վերապահներ, որ շեշտում է մեր ինքնիշխանությունը, բան